Lesecik na Kamka, Sporty na Harari. Jevi Maa, Abu Tavara, Rabi Rune, Jerkoror, Miramaki Masnakisleri. Մենք ներկայացրել ենք արդեն Ռուսաստանի ներկայացուցիչ Արտյոմ Շարաշկին և Հայաստանի ներկայացուցիչ Կարլեն Մինասյան, աշխարհի չեմպիոն, Կովկասի չեմպիոն, ԱՄՀ չեմպիոն։ Այո, շատ հետաքրքիր դիտարժան մենամարտ է մեզ սպասում, որովհետև երկու մարտիկներն են բավականին լավ պատրաստված են և ինչ-որ մեզ դիտելով տեսնենք, որ շատ դիտարժան մարտ է։ Մարտիկները հանդես են գալիս 71 կիլոգրամ քաշային հետատանի վրա, հայկական դրոշը, սիրում շապ հետաքրքի մենամարդի են կականապես լինելու, մարդակիշտերը կարծես արժանի է լինյան, Ռուսաստանի չեմպիոն լինել է միպես մեն նվաճում է միջազգային մենամարդերի հատվով, իսկ ահա մեր մարզիկը բավականին լուրջ հաջողությունների է հասել նաև և աշխարհում, և ԱՊՀ-ում, և Հայաստանում։ Ռուսաստանի ներկայացուցիչը նույնպես շատ միջազգային մրցաշարերի է մասնակցել և տարբեր քաշային կարգերի հաղթող է եղել։ Նշենք, որ նաև Հյուստոնին Ամերիկայի տարբեր քաշային կարգերի հաղթող է եղել։ Իսկ հսկաների մենամարտում թեթև քաշային կարգում ճանաչվել է լավագույնը։ Եվ այսպես մենամարտը սկսված է, հետևենք նրա ընթացքին։ Արդեն զգացվում է, որ մարզիկները զգուշաբար են կատարում իրենց աշխատանքը, դիմա առ հարվածը Գյակոցկի Ձյոդան անցավ, Կարլեն Մինասյան և Նավաշիգերի Ձյոդան, այո, լավ հարված էր, ապսես որ ուժգին չէր այդքան։ Այստեղ երևում է մարզիկների փորձը, որովհետև հետախուզական մարտով են սկսել մենամարտը։ Եվ գեղեցիկ ոտքերի տեղաշարժեր է ցույց տալիս Կարլեն Մինասյան։ Ուրա Մավաշիգերի Ձյոդան կատարեց, բայց անհաջող է։ Կարողացավ հավասարակշռությունը պահպանել և երրորդ կետով հսվեց տատամիին, որի համար հակառակորդ մարզիկը մեկ միավոր ստացավ։ Ոյսկի հարված Կարլեն Մինասյանի կատարման, բայց կնտրում է, ճանաչվում է, հարմարվա։ Այդպես կարելի է մենամարտը ավարտել ժամանակի չուր։ Այո, հարված եք, գրանցվեց առաջին նոկդաունը այդ մենամարտի։ Հաշիվ է բացել Էդմոն Մուրադյանը։ Նշեմ, որ նոկդաունի համար մարզիկը ստանում է 3 միավոր։ Կարողանա վերականգնել ուժերը Ռուսաստանի ներկայացուցիչը։ Հիմա շատ կարևոր է, որ հայ կարատեիստը զարգացնի հաջողությունը։ Այո, այդպես էլ անում է, բայց չի թողնում պահը։ Եվ պտույտով հարված գոնգը փրկվում է, Ռուսաստանցի Արտյոմ Շարաշկին։ Այո, մեր էկրաններին հենց Ռուսաստանում ներկայացնող Արտյոմ Շարաշկինն է, ծնվել է 1986 թվականին, նշեցի նրա հաջողությունները արդեն, որ տարբեր քաշային կարգերում հաղթող է եղել,
Frankfurt 4-0. Նոկաուտը ավարտել է 5 մենամար։ Այդ մարդիկը փոսած կարատեի մեր բազմակի չեմպիոններից է եղել տարբեր մրցաշարերի եւ 2006 թվականի դուքենդո փոսած կարատեի հաղթող է եղել նաեւ Ռուսաստանը։ Ահա կրկնապատկերն են ցույց տալիս մեզ։ Այո, տեսնում եք ինչպեսի մտանգավոր եւ ոտքի եւ ձերքի համակարգը է տոնում ռուսաստանցին։ Հա հիմա մենք տեսնենք պահը, այսպես դիմա արժեքը ուժեղ էր եւ նպատակային էր։ Կնոտին հարգացե դիպակ։ Ահա։ Փորձեց ցածկով հարված կատարել Տոբի Մավաշի Գերիձեոդան, բայց ինչպես տեսանք անհաջող էր եւ հայտնվեց տատամիի վրա։ Որի համ համար եւ 1 միավոր ստացավ ռուսաստանցի մարզիկը։ Ահա, փնտրում է պահը Կարմեն Մինասյանը, որպեսզի դիմա Գյակոցկի հարվածն ավարտի։ Փնտրում հերո տարածություններից է փորձում սանձել։ Փորձում է կատարել նույն հարվածը, որով եւ հաջողության հասավ։ Այո, այո, միջին ու հերո տարածություններից հասնում են նպատակի նրա հարվածները։ Տեսնում եք։ Ահա նորից դիմա հարվածը անցավ Կարմենի։ Փորձում է այնքան ժամանակ կատարել նույն հարվածը, մինչև չստացվի արդեն։ Ամեն դեպքում նկատվում է, որ Կարմենը տեխնիկապես հիանալի է պատրաստված։ Զգում է տարածությունը շարժումների մեջ։ Դեմքին հարվածները շատ են ունենում ռուսաստանցին։ Փորձում է ոտքի հարվածներով, գոտկատեղից ներքև ոտքի հարվածներով Կարմենի զգոնությունը փորձել։ Տեսնեք, աչալուրջ է։ Այո, Կարմեն Մինասյանը բաց չի թողնում ոչ մի բան Կարմենը։ Այստեղից էլ երևում է նրա փորձը։ Այո, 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 հենց որ տեսնում է դեմքը բացել է մրցակիցը, անմիջապես մարմնի շարժումով հնարքներ է գործում ու միանգամից հասնում է նպատակին հարվածները։ Տեսնում եք, չի վատ դիմա դրոներից, բոլորը փոճապի չի մարտավոր։ Նորից դիմա երկրորդ անգամ շշմեցուցիչ է, շատ մշակված Մինասյանը ադրում է Գյակոցկի այդ իր հարվածը հակառակ ձեռքով դիմա առ հարվածը Կարմեն Մինասյանը։ Տեսնում եք, այդքան հարված է ընդունում Արտյոմ Շարաշկինը, միևնույն է, ներկում է առաջ, գրոհում է անընդհատ ու փորձում է հետ վերել կորցրածը։ Երկրորդ ռաունդը ավարտվեց եւ Կարմեն Մինասյանի ներկայացրեք ծնվել է Գյումրիում 1985 թվականի սեպտեմբերի 3-ին, ավարտել է Հայաստանի ճարտարագիտական համալսարանի նյութերի գեղարվեստական մշակման տեխնոլոգիա բաժինը, կանաթե մարզաձևով ծնվել 1992 թվականին, ունի Սենկոտի երկրորդ վարպետական աշխատանք, այո։ Մասնակցել է բազմաթիվ մրցումների։ Նշեմ, որ շատ մրցումների է մասնակցել Կարմեն Մինասյանը եւ նաեւ ավելորդ չի նշել, որ մարտվում է իրեն մարտիչը հայրն է, մարտվում է ֆորմատ սպորտային ընտանիքի, այսպես կարելի ասել։ Նշեմ նրա վերջին հաջողությունը 2007 թվականին Օնտարիոյում կայացած աշխարհի առաջնության Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Նա առաջին մրցանակակիրն է եղել։ Բազմա ԱՊՀ երկրների թիմային պրոֆեսիոնալ մենամարտերի հաղթող, ֆուլ կոնտակտ կարատեի 2005 թվականի պրոֆեսիոնալ լիգայի առաջնության գավաթակիրն է եղել եւ մի շարք շատ են նրա հաջողությունները։ Հիմա հետևենք երրորդ ռաունդին։ Հիմա հարված բացողեց հայ կարատեիստը։ Այո, ֆունկցիոնալ առումով վաճի պատրաստված Արտյոմ Շարաշկինը եւ դժվար է ասել մեկ ուրիշ մարզիկ լիներ այդքան հարված ընդուներ կկարողանար արդյոք այսպես ագրեսիվ գործել երրորդ ռաունդում։ Այսքան նշելով Կարմեն Մինասյանի բազում տիտղոսները, չեմ ուզում համրեցնել ռուսաստանցի մեր մարզիկին, նայել շատ մրցումներ է հաղթել եւ մեծ փորձ ունի մրցումների պրոֆեսիոնալ մենամարտերի։ Նորից դիմա հարվածի փորձ։ Կամք է դրսևորում Շարաշկինը իրոք
Նորից տեսեք ուղիղ հարվածները հայ կարատեիստի հասնում են նպատակին եւ դուք նկատում եք շատ դեպքերում այս մենամարտը նման է բռնցքամարտի ոտքերով ավելի քիչ են աշխատում քան ձեռքով նշեմ նաեւ որ Կարմեն Մինասյանը նաեւ պրոֆեսիոնալ լիգայում բռնցքամարտի փորձ ունի նաեւ Գետան գործածերից ներքև է հարվածում Արտյոմ Շարաշկինը։ Եվ շատ բավականին ուժգին հարվածներ է կատարում։ Զգում է տարածությունը Կարմեն Մինասյանը։ Մեկ քայլ հետ կատարելով խուսափում է հարվածներից, բայց վնասված ունի, ինչպես տեսնում ենք մեր Ռուսաստանցի մարզիկը ձախ հոնքի վնասված ունի, որը նաև խանգարում է նրան մենամարտ վարելու։ Սպորտային չարություն կա ամեն դեպքում Արտյոմ Շարաշկինի գործողություններում, եթե նկատում եք։ Հավաքված է 3-րդ ռաունդը։ Եվ մինչև ներկայացնել ավելի մանրամասն խոսելու, մենք նշենք նաև Հովանավորների գլխավոր, Հովանավորի մեկ նշել են Գրիգորի Սարգսյանն է, Ֆեդերացիայի պատվավոր նախագահը, գեներալ-մայոր, Հայաստանի պետական պահպանության ծառայության պետը։ Մենք այդ մասին խոսել ենք, մենք նշենք նաև մյուս հովանավորների GSA Design Studio, Round Boy ընկերություն, Vesta ընկերություն, Pioneer Art, Sport City խանութների ցանկ, Mavi ընկերություն, Vivarum մեկերական ընկերություն, Dynamo Մարզադաշտ, Արտական Ստուդիա Սուրաց ռեստորանային համալիր, Կարմեն Մինասյան արտահանության համալիր, Երևանի բժշկական կենտրոն, Համար համայնքի քաղաքապետարան, Դոլի Voyage տուրիստական ընկերություն, հանրային եւ նոր ալիք հեռուստաընկերություններ։ Նաև ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ներքին գործերի նախարար Հայ Հարությունյանին մեր մրցումներին աջակցություն ունենալու համար։ Չորրորդ ռաունդի ընթացքին ենք մենք հետևում եւ Ռուսաստանցի մարզիկը նույն մարտավոճով է գործում, գոտկատեղից ներքև հարվածներ է կատարում։ Զգացվում է նրա մուայթայի մարզաձևի մեջ ունեցած փորձը այստեղ։ Այո, ուժգին հարվածներ է կատարում։ Այժմ պետք է մատուցել իրոք Ռուսաստանի ներկայացուցիչին։ Մեր մարզիկը հիանալի է պատրաստված տեխնիկապես, կարողանում է գրոհը զարգացնել տարբեր ուղություններով։ Այո։ Այնքան ազդեցիկ չեն մրցակցի հարվածները։ Անընդհատ հայ կարատեիստի հարվածները հասնում մրցակցի, բայց մրցակիցը կարողանում է տանել այդ հարվածները։ Այո։ Բայց վտանգավոր են նաև Արտյոմ Շարաշկինի հարված հազվադեպ հարվածներ են, բայց նույնպես հարվածի համար կանչում է իրեն մոտ Տատամի մրցավար Էդմոն Մուրադյանը եւ զգուշացնում է բռնած ժամանակ ֆնկով հարված չի թույլատրվում։ Դուքենդո ֆուլ կոնտակտ կարատեի մենամարտերում։ Տեսնում եք, անընդհատ մտնում է առաջ։ Այո, հարվածներ ընդունում է։ Բայց Շարաշկինը, բայց մտնում է առաջ, անընդհատ գրոհում է։ Տակտիկապես չի ասի, որ լավ է պատրաստված Շարաշկինը։ Բայց խորամանկություն է ցույց տալիս։ Այո, այո։ Ասեն այստեղ զգացվում է, որ նա հավասարաչափ փորձում է բացել իրեն։ Ուժերը որպեսզի ավելի լավ հանդես գա վերջին ռաունդներում։ Լավ
պատասխանատվություն է տոնում, լավ պատասխանատվություն է տոնում, կամ Մինասյանը, լավ մենտալիտետը, իանան պատրաստված է տեխնիկապես, տակտիկապես գործում է գրագետ, բայց շատ համառ է համարձակիցը։ Այո, այո։ Դժվար է ասել, թե եւ ինչպեսին կլինի հիմերով գնահատական։ Տվում է շատ լավ ռաունդ կլինի, ավելի աշխույժ։ Որովհետեւ ամեն կետ պետք է փորձի մտածանքի մարտիկը հետ բերի կորցրած։ Իհարկե շատ դժվար կլինի, չեմ կարծում որ ֆիզիկական առումով այդքան զիջի Կարմեն Մինասյանը վերջին 5-րդ ռաունդում ահա փորձություններ է ստանում մարտից։ Այս մարտադրում իհարկե շատ գեղեցիկ է, թե ձեռքի թե ոտքի հարվածները, իհարկե այս մենամարտում առավելությունը կարատեիստները տալիս են ձեռքով հարվածներին։ Եվ այսպես վերջին վճռական 5-րդ ռաունդ։ Կետվածք են ունել ռուսաստանցին, կարծես թե այդքան հարված նրա մրցակիցն է ունել։ Ճիշտ նշեցիք, շատ մարտական չարություն ունի մեկը մարտիկը, բայց դա պետք է մենամարտի ժամանակ պետք է այդ չարությունը մարտիկներին։ Ահա գտման փորձ, ճաջով է գտնում Կարմեն Մինասյանը։ Կարելի է Արտյոմ Շարաշկինին այս մրցաշարի ընթացքում տալ կամային բարձր հատկանիշներ ունեցող մարզիկի հատուկ մրցանակ։ Տեսնում եք, որքան է պահը Կարմեն Մինասյանը ու Մայագերի հարվածը անցկացրեց եւ դիմային հարված դեմքին, բայց ֆիզիկապես շատ լավ է պատրաստված ռուսաստանցի մարտիկը։ Այո, այսքան հարված ընդունելուց հետո ամուր կանգնած է ոտքի վրա։ Եվ փորձում է հունից հանել նա։ Այո, Մինասյանին։ Սա նույնպես տակտիկական հնարքներ են, որոնք մշակվում են տարիների ընթացքում։ Հայ մարզիկը նույնպես ընդունում է հարվածներ։ Հիմա շատ կարևոր է, իզուր է հիմա մեր մարզիկը ենթարկվում գործողությունների մրցակցի, հարկավոր է տարածության վրա պահել, պետք է ավելի խորամանկ լինել, տարածության վրա պահել և առավելությունը կարողանա պահի մեր մարզիկը։ Բայց ինչպես երևում է ռուսաստանցի մարզիկը ուզում է գցել իր տեմպի տակ և առավելություն ստանալ։ Այո, հետաքրքիր մենամարտ է, հավատացեք։ Հիմա մենք սպասենք մրցավարների որոշմանը ու ասենք, որ հաջորդ մենամարտը 85-ից 87 կիլոգրամ փաշայինների մենամարտն է, ամերիկացի Ջերոն Փիփլս եւ հայաստանի ներկայացուցիչ Էրիկ Օհանյան։ Նշեմ նաեւ, որ այս մենամարտի ինտրիգը շատ մեծ է, որովհետեւ մի փոքր ընդհանուր եղավ նրանց միջև մամուլի ասուլիսի ընթացքում, ինչպես դուք տեսաք։ Այո, եւ շատ նորից դիտարժան մարդ է մեզ սպասում, արդեն կարելի ասել նրանց մեջ մարտական լարվածություն կա հենց սկզբից։ Եվ սպասենք մրցավարների որոշմանը։ Այ այսպեսին է սպորտը խաղաղություն է, սպորտը համերաշխություն է, մրցումների մենամարտերի ժամանակ հարվածներ են հասնում մեկը մյուսին, բայց տեսակ ինչպես իրենց դրսևորեցին, ինչպես մենամարտիկ հասնեցին, եւ մենք տեսնում ենք հարկ կնապատկերը, թե ինչպես են հասնում նպատակին հայ կարապեստի համարները, տեսեք ոտքը, ձեռքը։ Որոշակցում են մրցավարները։ Մինչ այդ մենք տեսնում ենք առավել հետաքրքիր պահերի կրկնապատկերները։
ինչ է, չեն կարողանում որոշել հաղթողին։ Իմ կարծիքով Հայաստանի ներկայացուցիչը առավելություն ուներ այս ամբողջ մենամարտի ընթացքում, ինչպեսին է ձեր կարծիքը։ Կիսում եմ ձեր միտքը, որ Հայաստանի մեր ներկայացուցիչը ուներ առավելություն, բայց վերջին երկու ռաունդներում նորից Ռուսաստանի ներկայացուցիչը ակտիվություն ցույց տվեց եւ միավորներ տվեց Կարմեն Մինասյանին։ Բայց եվ ամպես իմ կարծիքով առավելությունը պետք է լինի Կարմեն Մինասյանի կողմը։ Երկարատև խորհրդակցելուց հետո հնարավոր է ինչ-որ վիճելի հարցեր կան, հնարավոր է, տեսնենք որոշումը ինչպիսին կլինի, բոլորը անհամբերությամբ սպասում են։ Այո, հնարավոր է նաև 6-րդ ռաունդին ականատես լինենք։ Ամեն ինչ հնարավոր է։ Հիշեցնեմ, որ մրցումների գլխավոր մրցավարն է Սև գոտի 3-րդ վարպետական աստիճան բազմակի մրցումների հաղթող Լևոն Խաչատրյանը։ Հիմա հենց նրա սեղանի մոտ հավաքվել են եւ փորձում են վերջնական որոշումը կայացնել։ Գլխավոր մրցավարի օգնական Արտակ Գյուլեցյան, կենտրոնական մրցավար Էդմոն Մուրադյան, կողմնային մրցավարներն են Կարեն Կարապետյան, Տիգրան Սետրակյան, Արամ Դարմանյան եւ Կարեն Սարուխանյան։ Հիմա տեղի է ունենում պարգևատրման արարողությունը։ Այսպիսի մարզիկերին պարգևներ հանձնել ու շնորհավորել են ազգային ժողովի պատգամավորը Առաքել Մովսիսյանը, հանձնեց հաղթողին հատուկ մրցանակը և հիմա մենք
մետրելու ենք հաջորդ հարձույթի մենամարտի։